Բարև ձեզ, եթերում նահանգապետական գործակալության լուրերի հերթական թողարկումն է։ Ինչպես եւ սպասվում էր, ապրիլի 20-ին հայտնի դարձավ Հայաստանի Հանրապետության նոր կառավարության կազմը։ Այդ օրը Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը հրամանագիր ստորագրեց կառավարության նոր կառուցվածքի մասին, որն ընդգրկում է 21 նախարարություն, այդ թվում մեկ նորաստեղծ տնտեսական եւ սոցիալական բարեփոխումների նախարարություն։ Բացի այդ, կապի նախարարությունը վերանվանվել է Փոստի եւ Հեռահաղորդակցության նախարարություն, իսկ վիճակագրության պետական ռեգիստրի եւ վերլուծության վարչությունը վերածվել է վիճակագրության պետական ռեգիստրի եւ վերլուծության նախարարության։ Ապրիլի 20-ին կայացավ Հայաստանի նոր կառավարության Անդրանիկ նիստը, որը վարում էր Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Կառավարությունում իրենց պաշտոնները պահպանել են առողջապահության նախարար Գագիկ Ստամբոլցյանը, արդյունաբերության և առևտրի նախարար Գառնիկ Նանագուլյանը, բնապահպանության նախարար Սարգիս Շահազիզյանը, գյուղատնտեսության նախարար Վլադիմիր Մովսիսյանը, քաղաքաշինության նախարար Ֆելիքս Փիրումյանը, էներգետիկայի նախարար Գագիկ Մարտիրոսյանը, ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը, պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը, սեփականաշնորհման նախարար Պավել Ղալթախչյանը, կառավարության աշխատակազմի ղեկավար օպերատիվ հարցերի նախարար Շահեն Կարամանուկյանը, արտարադիտության նախարարը նշանակվել Դավիթ Հարությունյանը, արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը, կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը, սոցիալական ապահովության նախարար Գագիկ Եգանյանը, տարածքային կառավարման նախարար Դավիթ Զադոյանը, տնտեսական և կառուցվածքային բարեփոխումների նախարար Վահրամ Ավանեսյանը, տրանսպորտի նախարար Երվանդ Զաքարյանը, Փոստի և Հեռահաղորդակցության նախարար Արտակ Վարդանյանը, ֆինանսների և էկոնոմիկայի նախարար Էդվարդ Սանդոյանը, վիճակագրության, պետական ռեգիստրի և վերլուծության նախարար Ստեփան Մնասականյանը, մշակույթի, երիտասարդության հարցերի և սպորտի նախարար առայժմ չի նշանակված։ Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը ապրիլի 20-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության անձնակազմին ներկայացրեց նոր նախարար Վարդան Օսկանյանին։ Ըստ Հայաստանի նախագահի, ինքը գրեթե կասկած չի ունեցել այս նշանակման ճշտության վերաբերյալ, իսկ նախարարի քաղաքացիության հետ կապված խնդիրը իր լուծումն է ստացրել։ Ապրիլի 18-ին նախագահի հրամանագրով Վարդան Օսկանյանին շնորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Օսկանյանը իր հերթին հրաժարվել է ամերիկյան քաղաքացիությունից։ Անբավարար գնահատելով միջև այժմ կատարված աշխատանքը և դրա տեմպերը երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու համար, Ռոբերտ Քոչարյանը նշեց, որ այսուհետ ինքը հաճախ է հանդիպումներ ունենալու արտգործնախարարի, նրա տեղակալների, վարչությունների, պետերի հետ։ Նախագահն ընդգծելով, որ նախարարության կառուցվածքում հնարավոր են փոփոխություններ, մասնավորապես նշեց, որ նախատեսվում է նախարարության համակարգում սփյուռքի հզոր վարչության ստեղծում, որի պետը հնարավոր է կունենա նախարարի տեղակալի կարգավիճակ։ Վարչապետ Արմեն Դարֆինյանը համոզմունք հայտնեց, որ Վարդան Օսկանյանի գլխավորությամբ կստեղծվի գործուն նախարարություն։ Ընդգծելով, որ միջազգային ասպարեզում լրջագույն փորձություններ են սպասվում, նա համոզմունք հայտնեց, որ Օսկանյանի գլխավորած թիմը առավելագույնս կնպաստի Հայաստանի արտաքին քաղաքականության իրականացմանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը 43 տարեկան է, ծնվել է Սիրիայի Հալեբ քաղաքում և ավարտել տեղի հայ ընդհանուր բարեգործական միության դպրոցը։ 1979 թվականին ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը շինարար ինժեների մասնագիտությամբ, ապա մեկնել է Միացյալ Նահանգներ շարունակելու ուսումը Բոստոնի Թաֆտս հրամանսարանում։ 1986 թվականին քաղաքական գիտությունների մագիստրոսի աստիճանը ստացել Հարվարդի համալսարանում, իսկ 1990 թվականին միջազգային հարաբերությունների մագիստրոսի աստիճան Բոստոնի Ֆլետչերի իրավունքի և դիվանագիտության դպրոցում։ 1992 թվականին վերադառնալով Հայաստան, Օսկանյանը աշխատանքի է անցել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում, ստանձնելով նախ մերձավոր արևելքի երկրների վարչության պետի տեղակալի, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգների և Կանադայի վարչության պետի պաշտոնները։ 1994 թվականի նոյեմբերին նշանակվել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ, իսկ 1997 թվականի հունվարին նախարարի առաջին տեղակալ։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանի ապրիլի 20-ի հրամանագրերով զբաղեցրած պաշտոններից ազատվել են արտարադատության նախարար Մարատ Ալեքսանյանը, կրթության և գիտության նախարար Արտաշես Պետրոսյանը, կապի նախարար Գրիգոր Պողպատյանը, մշակույթի, երիտասարդության հարցերի և սպորտի նախարար Արմեն Սմբատյանը, սոցիալական ապահովության նախարար Ժանուշ Հակոբյանը, տրանսպորտի նախարար Հենրիկ Քոչինյանը, վիճակագրության, պետական ռեգիստրի և վերլուծության վարչության պետ նախարար Էդվարդ Աղաջանովը։
Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը ապրիլի 20-ին ընդունել է Մեծ Բրիտանիայի խորհրդարանի Լորդերի պալատի փոխոսնակ Բարոնուհի Քերոլայն Քոքսի գլխավորած պատվիրակությանը, որի կազմում են Լորդ Հիլթոնը և միջազգային քրիստոնեական համերաշխության կազմակերպության ներկայացուցիչները։ Հայաստանի Հանրապետության նախագահին ներկայացնելով առաքելության նպատակը, Բարոնուհի Քոքսը նշել է, որ իրենց առաջնահերթ խնդիրներն են միջազգային հանրության շրջանում ճիշտ պատկերացում ձևավորել Ղարաբաղյան հիմնախնդրի վերաբերյալ, ինչպես նաև օժանդակել Ղարաբաղի վերակառուցման գործընթացը։ Ռոբերտ Քոչարյանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ շեշտել է, որ անհրաժեշտ է բանակցային ճանապարհով հասնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ազատ ինքնորոշման իրավունքի ճանաչմանը, միաժամանակ երաշխավորելով նրա գոյությունը անվտանգ սահմաններում մայր հայրենիքի հետ մշտական աշխարհագրական կապով։ Հայաստանում 1998 թվականի առաջին եռամսյակում արձանագրվել է քաղաքացիների անձնական ունեցվածքի գողության 470 դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 630 դեպքի դիմաց։ Եթե 1997 թվականի առաջին եռամսյակում չի բացահայտվել 102 դեպք, ապա այս տարվա առաջին եռամսյակի արդյունքներով չի բացահայտվել 47 դեպք։ 365 անձինք ներկայումս գտնվում են հետախուզման մեջ։ Այս մասին ապրիլի 20-ին Հայաստանի Հանրապետության դատախազության կոլեգիայի նիստում հայտնեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Հենրիկ Խաչատրյանը։ Նիստում ամփոփվեցին քաղաքացիների անձնական գույքի գողությունների քննության դատախազական հսկողության արդյունքները։ Մասնավորապես նշվեց, որ 1997 թվականին Հանրապետությունում քաղաքացիների անձնական գույքի գողությունները աճել են 109 դեպքով, ինչը կազմում է 5.3% աճ։ Աճը արձանագրվել Էրեբունու, Արաբկիրի, Կապանի, Արտիկի, Սիսիանի, Վաղարշաբադի, Մասիսի, Արմավիրի, Նոյեմբերյանի տարածքներում։ 97 թվականին քաղաքացիների անձնական գույքի գողությունների համար դատապարտվել են 1220 մարդ, որոնցից 884-ը դատապարտվել են ազատազրկման, իսկ մնացածների նկատմամբ նշանակվել են այլ պատիժներ։ 96 թվականի համարտությամբ 83 դեպքով աճել է անչափահասների կողմից կատարված գողությունների թիվը։ Նման աճ նկատվում է Շահումյանի, Խորթային, Էրեբունու, Սիսիանի և այլ տարածքներում։ Կոլեգիայի նիստում քննվեցին նաև դատապարտյալներին պատժի կրումից պայմանական վաղաժամկետ ազատման ներկայացնելու ուղիղ աշխատանքային հիմնարկների գործունեության օրինականության նկատմամբ դատախազական հսկողության արդյունքները։ Մերժված միջնորդություններով դատապարտյալների գործերի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ շատ դեպքերում դատարանի կողմից կայացվել են ակնհայտ չհիմնավորված որոշումներ, չեն նշվել մերժման հիմքերը և շարժարիտները, որոշ դեպքերում էլ միջնորդությունները մերժվել են չնախատեսված պատճառաբանություններով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի կարգադրությամբ սպայական կոչում կշնորհվի բուհերի 1995-97 թվականների այն շրջանավարտներին, որոնք ավարտել են զինվորական ամբիոններ, սակայն սպայական կոչում չեն ստացել։ Նույն կարգադրության համաձայն կոչում ստանալու նպատակով նշված շրջանավարտները կզորակոչվեն միամսյա դասընթացների։ Հայաստանի էկոնոմիկայի և ֆինանսների նոր նախարար Էդվարդ Սանդոյանը մինչ այդ նշանակումը զբաղեցնում էր Կենտրոնական բանկի վերահսկողության, կարգավորման և արտոնագրման գլխավոր վարչության պետի պաշտոնը։ Նոր նախարարին ներկայացնելով նախարարության աշխատակիցներին, նախագահ Ռոբերտ Քոչարյանը նշել է, որ ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունը պետք է լինի բոլոր նախարարություններից ամենահզորը, քանի որ նախագահի խոսքերով հենց նա է հանրապետության ամբողջ կառավարության ողնաշարը։ Ապրիլի 18-ին տեղի ունեցավ Երևանի ֆոնդային բորսայի բաժնետերերի ընդհանուր ժողովը, որում քննարկվեցին 1997 թվականի արդյունքները և հաստատվեց բորսայի խորհրդի նոր կազմը։ Երևանի ֆոնդային բորսայի նախագահ Սեդրակ Սեդրակյանը իր ելույթում նշեց, որ անցած տարին դարձավ փորձնական լիարժեք ֆոնդային բորսայի ստեղծման գործում։ Ըստ նրա, նախկինում Հանրապետության կառավարության կողմից արված սխալները, մասնավորապես ֆոնդային բորսային արժույթի միջազգային հիմնադրամի և համաշխարհային բանկի կողմից տրամադրված վարկերից միջոցներ չտրամադրելը, արգելակեցին լիարժեք բորսայի կայացումը Հայաստանում։ Քննարկվեց նաև Superinter Service սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հարցը, որը դեռևս 93 թվականին չէր իրականացրել իր բաժնետոմսերի փոխանակումը։ Որոշումը ընդունվեց մեկ շաբաթ ժամկետ նշանակել, որից հետո բորսայի խորհրդի որոշումը չկատարելու դեպքում ընկերությունը կզրկվի բորսայի անդամությունից, իսկ նրա բաժնետոմսերը կճանաչվեն անվավեր։ Այն հարցին, թե ինչ կլինի այդ դեպքում Superinter Service-ի կանոնադրական կապիտալի հետ, բորսայի նախագահը պատասխանեց. Ոչ միայն այդ ակցիան, որ ունի այդ ակցիան, այդ ակցիան կհանվի աճուրթի։ Այդ ակցիան կհանվի աճուրթի։ Կապիտալը կգա ընկերությանը։ Որպես շահույթ, թե որպես հիմնադիր կապիտալ։ Հիմնադիր կապիտալ, դա շահույթ չէ, հիմնադիր կապիտալը։
Բուրսայում 3 բուրսայական տեղի Աթուրի սեփականատեր հայ-կանադական Armbrok ընկերության նախագահ բուրսայի խորհրդի անդամ Արմեն Մելիքյանը բնութագրելով 1 տարում կատարված աշխատանքներն ասաց. 95-96 թվականները շատ ծանր թվականներն էր բուրսայի համար, որոնք ով հավատաց բաժնետերերից, ես ինձ ասեմ, նրանք մնացին, 97 թվականը լր շատ բարդ տարին, բայց ուղղակի սենց ասեմ նոր շենք, եթե դուք տեսնում եք, նոր շենքի այդ էր առիթը, որ գները բարձացավ։ Այդ գինը ունի մոտավորապես 2-3 անգամ աճտեղ։ Դուք կարծում եք, որ այդ աճտեղի կունենա արդեն այս տարվա ընթացքում։ Իհարկե, որտեվ հետաքրություն արդեն կա։ Հայկական Սիլ կոնցերնը ֆրանսիական Քաստել խմբի հետ Փարաքարի գինու գործարանի բազայի վրա ստեղծել է համատեղ ձեռնարկություն, ուր կներդրվեն ֆրանսիական եւ շվեյցարական տեխնոլոգիաներ։ Սպասվում է, որ օգոստոսի վերջին գործարանը արդեն կհանձնվի շահագործման։ Ըստ կոնցերնի տնօրեն Խաչատուր Սյուքյասյանի, ֆրանսիական կողմի ներդրումների ծավալը կկազմի $11 միլիոն, իսկ հայկական կողմը ներդրումներ չի կատարի։ Իր մասնաբաժնի համար նա կվճարի շահույթից 5 տարվա ընթացքում։ Այս տարի միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի շրջանակում միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերի գերագույն հանձնակատարի գրասենյակը կշարունակի Հայաստանում բնակվող փախստականների համար բնակարանների, կոմունալ եւ առողջապահական օբյեկտների շինարարությունը։ Ներկայումս ճշտվում են այն շրջանները եւ բնակավայրերը, որտեղ կկառուցվեն քոթեջներ, խմելու ջրի համակարգեր, բուշկետեր, կավարտվի բնակելի անավարտ օբյեկտների շինարարությունը, կվերանորոգվեն դպրոցական շինությունները։ Շինարարական աշխատանքները ֆինանսավորել են միավորված ազգերի կազմակերպության գերագույն հանձնակատարի գրասենյակը, դոնոր երկրներ Գերմանիան եւ Շվեյցարիան, ինչպես նաեւ մի շարք միջազգային հասարակական կազմակերպություններ։ Հայաստանում գրանցված 311,000 փախստականներից 31,4 հազարը ներկայումս գտնվում են Հայաստանից դուրս, հիմնականում ԱՊՀ երկրներում։ Հանրապետությունում գտնվող 246,000 փախստականների մեծ մասը բնակվում է գյուղական վայրերում, հիմնականում Արարատի, Կոտայքի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերում։ Փախստականների 14,000 ընտանիքներ չունեն բնակության մշտական վայրեր։ Չնայած որ հիմնականում քաղաքային մասնագիտություններ ունեցող փախստականները մեծավ մասամբ բնակում են գյուղական վայրերում, նրանցից 60,000 մարդ արդեն ապահովված են աշխատանքով, 146,000 փախստականներ ստանում են տարբեր կարգի սոցիալական նպաստներ։ Հայաստանի Հանրապետության անձնագրերը շրջանառության մեջ մտնելու պահից Հայաստանի քաղաքացիություն են ընդունել մոտ 2500 անձինք, որոնք մինչ այդ ունեին փախստականի կարգավիճակ, ըստ որում նրանցից 700-ը Հայաստանի քաղաքացիներ են դարձել այս տարի։ Մոտ ապագայում տրանսպորտային միջոցների տերերը պարտավորված կլինեն ապահովագրելու իրենց պատասխանատվությունը ճանապարհատրանսպորտային պատահարների արդյունքում տուժած անձանց առողջությանը կամ ունեցվածքին հավանական վնաս հասցնելու համար։ Ըստ հայկական ֆինանսական ապահովագրական ընկերության գործադիր տնօրեն Լևոն Մամիկոնյանի, ներկայումս համապատասխան օրենքի նախագիծը քննարկվում է Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունում ապահովագրական ընկերությունների ներգրավմամբ։ Յուրաքանչյուր ավտոտեր նստած իր ղեկի մոտ, նա ռիսկ է կրում, նա կարող է ինչ-որ ավտովթարի մեկին ենթարկել, ինչ-որ մեկի գույքը վնասել, և այստեղ մեծ է դերը ապահովագրական ընկերությունների, որոնք ապահովագրում են այդ վարորդի պատասխանությունը յուրաքանչյուր երրորդ անձի նկատմամբ, այսինքն գույքի վնասի դեպքում և առողջության, այսինքն նա մեկին գցեց ավտոյի տակ, վթար տեղ ունեցավ, ապահովագրական ընկերությունը վարորդի տեղ վճարում է այդ գումարը։ Դա ամեն ինչը ֆիքսված կլինի օրենքի մեջ, և հույսով ենք, որ 98 թվականի վերջում այդ օրենքը, պարտադիր օրենքը մտնի ուժի մեջ։ Անդրադառնալով ֆինանսական ռիսկին և դժբախտ դեպքերից ապահովագրությանն առնչվող հարցերին, պարոն Մամիկոնյանը նշեց, որ 97 թվականին ընկերությունը պայմանագրեր է կնքել 587 միլիոն 700 հազար դրամի ապահովագրության մասին, ինչը գրեթե 2 անգամ ավելի է, քան 96 թվականին։ Միաժամանակ ապահովագրական գումարների ծավալի մեծացման պայմաններում ավելի քան կրկնակի նվազել է ապահովագրական կանխավճար գումարը 2.6 միլիոն դրամից 96 թվականին 5.7 միլիոն դրամի դիմաց։ Հայկական ֆինանսական ապահովագրական ընկերությունը 96 թվականին ապահովագրել է 210 միլիոն դրամի ռիսկ, կարելի ասել, և հավաքագրել է ապահովագրավճարներ
մոտավորապես 5 միլիոն 700 դրամի։ 97 թվականի գործնեության արդյունքներում մենք ապահովագրել ենք մոտ 585 միլիոն դրամ և հավաքագրված ապահովագրավճարները կազմել են մոտ 2 միլիոն 600 հազար դրամ։ Եվ ամբողջ մեր գործնեության ընթացքում վճարել ենք հատուցում մոտավորապես 4 միլիոն դրամի, սակայն որոշ պայմանագրերի ժամկետները դեռ չեն ավարտվել և հույսով ենք, որ դեպք տեղի չի ունենա և մենք փաստորեն 2 տարին մեր գործնեության կավարտենք միայն այդ 4 միլիոն վճարված հատուցումով։ Մայիսի 16-ին Մոսկվայի կինոյի տանը տեղի կունենա «Հուշ երեկոն» նվիրված կինոռեժիսոր Հենրիկ Մալյանին։ Երեկոյին, որի կազմակերպիչն է կինոմատոգրաֆիստների միջազգային կոնֆեդերացիան, մասնակցելու է Հայաստանի կինոմատոգրաֆիստների պատվիրակությունը կինոռեժիսոր Սերգեյ Իսրայելյանի գլխավորությամբ։ «Հուշ երեկոյի» հաջորդ օրը հայկական պատվիրակությունը կինոյի տանը ներկա կգտնվի հայ կինոյին նվիրված մեկ այլ միջոցառման, որի ընթացքում կցուցադրվեն հատվածներ Ֆրունզե Դովլաթյանի, Էդմոնդ Քյոսայանի, Բագրատ Հովանիսյանի ֆիլմերից։ Ապրիլի 18-ին Երևանի ճարտարագիտական համալսարանում սկսվեց ուսանողական Գարուն 98 փառատոնը, որը կազմակերպել էր մայրաքաղաքի Բուհերի արմյութենական և ուսումնական խորհուրդների կողմից։ Փառատոնին մասնակցում էին Երևանի մանկավարժական և գեղարվեստի ինստիտուտների ճարտարագիտական և բժշկական համալսարանների ուսանողները։ Ողջունելով փառատոնի մասնակիցներին և ցանկանալով նրանց բազում գարուններ, համալսարանի նախագահ ակադեմիկոս Յուրի Սարգսյանը հույս հայտնեց, որ երկարատև ընդմիջումից հետո վերականգնված ամենամյա փառատոնի ավանդույթը այսուհետ կպահպանվի և կշարունակվի։ Համերգի ընթացքում ուսանողները կատարեցին հայկական և եվրոպական երգեր և պարեր, ներկայացրեցին մանրապատումներ և մնջախաղ։ Նրանցից ոմանք կարդացին իրենց բանաստեղծությունները։ Երևանի գեղարվեստի ինստիտուտի ուսանողները ցուցադրեցին իրենց կողմից ստեղծված, ձեռքով կարված և գունավորված հագուստի նմուշներ։ Հաճելի անակնկալ էր բժշկական համալսարանի հնդիկ ուսանողների ելույթը, որոնք զարմացրեցին հանդիսատեսին հայերեն ասմունքով և երգով։ Մեր թողարկումը կշարունակի Արմեն Ամիրխանյանը, ձեզ ծանոթացնելով մարզաշխարհի նորություններին, իսկ ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։Բարձր մարզասեր բարեկամներ, Երևանի Կրանտ մարզադահլիճում ավարտվեց կանանց Հայաստանի բասկետբոլի բարձրագույն խմբի առաջնության առաջին փուլը, որի վերջին տուրում ՖԻՄԱ-ն 66-55 հաշվով պարտության մատնեց Պոլիտեխնիկին, իսկ Կրանտը 121-78 հաշվով Ավարայրին։ Մայիսին Գյումրիում մեկնարկելիք երկրորդ փուլից առաջ մրցաշարային աղյուսակը գլխավորում է Կրանտը, երկրորդ և երրորդ տեղերում են համապատասխանաբար Ավարայրը և ՖԻՄԱ-ն։ Երևանում ավարտեց թեթև ատլետիկայի կանանց առաջին հանրապետական Սպարտակիադան, որին մասնակցեցին 100-ից ավելի մարզուհիներ Գյումրիից, Վանաձորից, Երևանից, Կապանից, Մասիսից և Արտաշատից։ 100 մետր վազքում հաղթեց Այդա Թորոսյանը, 400 մետր մրցատարածությունում Պայծառ Պետրոսյանը, 800 մետր տարածությունում Աննա Նասիլյանը, 3000 մետր տարածությունում Քրիստինե Միկոյանը։ Հեռացատկում և երացատկում հաղթող ճանաչվեց Տատյանա Հովանիսյանը, գնդի և սկավառակի նետում մարզաձևում Աննա Հակոբյանը, իսկ նիզակն ամնահեռում նետեց Արուսյակ Գևորգյանը։ Շվեդական փոխանցումավազքում հաղթեց Երևանի առաջին թիմը։ Հաղթողների մեծ մասը կընդգրկվի Հայաստանի ավակականում, որը հունիսին Բելգրադում կմասնակցի Եվրոպայի գավաթի խաղարկությանը։ Գյումրիում ավարտվեց ազատ ոչի ըմբշամարտի հանրապետության պատանեկան առաջնությունը, որին տարբեր մարզերից մասնակցեցին 130 ըմբիշներ։ Ըստ քաշային կարգերի հաղթողներ դարձան Լեոնիդ Հովակիմյանը, Արա Համբարձումյանը, Արտակ Մկրտչյանը, Վարդան Գեղամյանը, Արեն Մեհրաբյանը, Դավիթ Պապոյանը, Հովանես Մկրտչյանը, Համլետ Դավթյանը, Արթուր Հովանիսյանը և Արմեն Բագինյանը։ Առաջնության արդյունքներով կձևավորվի հանրապետության հավաքականը, որն ամռանը Մոսկվայում կմասնակցի համաշխարհային պատանեկան խաղերին։ Հեծանվային սպորտի Հայաստանի առաջնության բազմօրյա հեծանվավազքի երկրորդ օրը 124 կիլոմետր խմբակային վազքում հաղթող ճանաչվեց Արսեն Ղազարյանը, որը հաղթեց նաև մրցումների երրորդ օրը 115 կիլոմետր մրցատարածությունում։ Նրան շնորհվեց նաև ամենաակտիվ հեծանվորդի մրցանակը։